Ինչ է հավատը, եթե ոչ հուսացված բաների հաստատումը և ապացույցն այն բաների, որոնք չեն երևում։ Սիրելի հավատացյալներ, ահա տեսնում ենք, որ այսօրվա մեր ընթերցումը, այսօրվա մեր ավետարանական հատվածը, որ խոսում է հավատի մասին, հիշեցնում է, որ վստահությունն է մեր հավատը, մեր իսկ փրկության։ Մենք հավատում ենք Քրիստոսին որպես փրկիչ, որպես Տեր և որպես ինքը ազատիչ։ Մենք վստահ ենք և հավատում ենք, որ մեր հավատքով առաստված փրկությունը պետք է ժառանգենք։ Եվ ասում է, այն բաների վստահությունն է, որ չեն երևում, այդ բաների ապացույցն է, որ չեն երևում։ Մենք հավատքով մեր իսկ կյանքը փոխում ենք դեպի Աստված, աղոթքով, մտածումով և ասում, այո Տեր, ես հավատում եմ, որ դու ես իմ փրկիչը, որ քեզնով է իմ կյանքը, և ես հուսացած եմ դեպի քեզ։